Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Օրագիր Նյուզի եթերում ըստեյությանն է եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել են Գերմանահայոց կենտրոնական խորհրդի վարչության անդամ Սամվել Լուլուկյանին։ Բարև ձեզ պարոն Լուլուկյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Լուլուկյան, Նիկոլ Փաշինյանն ու այս իշխանությունը կարծես թե կասկածի տակ են դնում հայոց ցեղասպանության լինելու հանգամանքը եւ նշելով թե դեռ պետք է հասկանան ինչ է տեղի ունեցել։ Ինչ քայլեր է անում Գերմանահայոց խորհուրդը ցեղասպանության ճանաչելի դարձնելու գործում եւ արդյոք Նիկոլ Փաշինյանի որպես ղեկավար այս հայտարարությունը այդ ջանքերը հողին չի հավասարեցնում։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, այդ հայտնի Ցյուրիխում Փաշինյանի կողմից հայտարարությունը թե ինչու եւ ինչպես է տեղի ունեցել ցեղասպանությունը, դա ժխտողական եւ ուրասման քաղաքականության մեջ է մտնում եւ այդ առումով Գերմանիայի կենտրոնական խորհուրդը եւ Գերմանիայի հայ գեղեցին առաջնորդանը միասնական հայտարարություն կատարեցինք եւ դատապարտելով խիստ այդ հայտարարությունը, որը դա այոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար մեծ խոչընդոտ է եւ մեծ հարված է եւ Գերմանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանի Պարոն Ենգիբարյանի հայտարարեցինք, որ մեր համագործակցությունը այս պայմաններում անհնարին է եւ մեր համագործակցությունը ավարտեցինք այս հարթակում, քանի որ 3 կառույց Գերմանիայի կենտրոնական խորհուրդը եւ հայ եկեղեցին առաջնորդանը միասնական դեսպանատանը միասնական կազմակերպում ենք այդ միջոցառումները եւ դրանից հետո անհնարին էր մեր համագործակցությունը։ Այո, դա շատ մեծ հարված էր, ես դա բազմիցս նշել եմ, մենք տասնամյակներ պայքարել ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար եւ պայքարել ենք Թուրքիայի կողմից, թուրքական լոբիստական կառույցների կողմից այդ ժխտողական քաղաքականության դեմ եւ այսպիսի մի տարօրինակ այսպիսի աննորմալ իրավիճակում մենք չենք հայտնվել, որ այսօր մենք պետք է այդպիսի ժխտողական եւ ուրասման հայտարարություններ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից լսենք, բայց Գերմանիայի հայ համայնքը պայքարում է եւ ես դա մենք հայտարարել ենք բազմիցս, մենք պայքարել ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը եւ ժխտողականության դեմ։ Ուղղակի պետք է շատերը չեն գիտակցում, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դա շատ կարևոր ռազմավարական նշանակություն ունի հենց Հայաստանի անվտանգային համակարգի այդ առումով, քանի որ դուք չեք կարող պատկերացնել, եթե Գերմանիան ինքը հրյաների նկատմամբ կատարել հոլոկոստը, այդ ցեղասպանությունը եւ դա է պատճառն էս մեկը, որ Գերմանիան շատ ուշադիր է եւ շատ զգուշավոր է Իսրայելի պետության նկատմամբ ունի պատասխանատվություն եւ այդպես է նաեւ տասնամյակներ երբ որ Հայաստան անկախ պետություն էր, Թուրքիան շատ զգուշավոր էր եւ այդ ճնշումը, այդ միջազգային ճանաչման ճնշումը տարբեր պետությունների կողմից դա շատ կարեւոր է Հայաստանի համար, որ Թուրքիան չկարողանա ներգրավի այս ռեգիոնում, այս տարածաշրջանում իր այդ աշխարհաքաղաքական նպատակներ իրականացնելով թուրք-ադրբեջանական տանդեմի հետ միասին։ Եվ այո, մենք պայքարում ենք եւ ձեզ ասեմ, որ ապրիլի 24-ին տեղի ունեցավ մեր կողմից կազմակերպված Գերմանիայի կենտրոնական խորհրդի կողմից եւ հայ առաքելական եկեղեցու Գերմանիայի առաջնորդի կողմից միասնական Բերլինում քաղաքային քաղաքապետարանի հանդիսավոր այդ դալիճում քաղաքային խորհրդի հանդիսավոր դալիճում, որը ներկա էր կառավարության ներկայացուցիչ պարոն Օզդեմիրը, նախարար Օզդեմիրը, որը ելույթ ունեցավ եւ նույնպես դատապարտեց թե ցեղասպանությունը, թե ժխտողական քաղաքականությունը եւ այնտեղ նշվեց իր կողմից նաեւ որ պետք է ցեղասպանության այս թեմատիկան նաեւ ուսումնական ծրագրերում դասագրքերում ներառվեն եւ նաեւ մեր Գերմանիայի կենտրոնական խորհրդի նախագահի կողմից, պարոն Շպանենբերգի կողմից նույնպես այդ ուղղվածությունը, որ այս պահին ավելի առավել պետք է մենք ուշադիր լինենք այս հարցում եւ ավելի որովհետեւ այս թեման շատ կարեւոր է թե ժխտողականության դեմ պետք է պայքարենք Գերմանիայի մեջ նաեւ ճանաչման այդ հարցը բարձր պավի ճնշման առումով նաեւ ապրիլի 26-ին Ֆրանկֆուրտ քաղաքում
հանրայդ Պաուլսկիրշեի մեջ դա հանրայդ եկեղեցի է, Գերմանիայում շատ կարևորագույն մի վայր է, որտեղ Գերմանիայի ժողովրդավարությունն է ընդունվել եւ դա մեզ համար մեծ պատիվ էր այդտեղ կազմակերպել այդ ապրիլի 24-ի միջոցառումը, որը մենք տասնամյակներ դա այդտեղ ավանդաբար կենտրոնական միջոցառումը այդ Ֆրանկֆուրտում ենք անում եւ այսինքն մեր աշխատանքները մենք այդ ուղղությամբ շարունակում ենք եւ մեզ համար հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մեր օրակարգում է եւ առաջնային օրակարգում է թե Սփյուռքում նաեւ թե Գերմանիայում մենք պայքարելու ենք միջև վերջ Նախորդ տարի դուք Նիկոլ Փաշինյանին հարց եք ուղղել, որ ինչ իրավունք, ով է իրեն իրավունք տվել ուրանալ ցեղասպանությունը։ Սակայն իշխանության այսպես տարբեր ներկայացուցիչներ նշում են, որ ցեղասպանության ճանաչումը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից չէ, ինչպես եք վերաբերվում սրան։ Շատ բացասական, շատ վատ, այսինքն դուք այս նոր խոսեցիք դրա մասին, որ դա շատ գիտեք, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դա միայն Հայաստանի ներքին քաղաքականությունը չէ։ Հայոց ցեղասպանությունը ճանաչման հարցը դա համայն հայության, համայն Սփյուռքի աշխարհասփյուռ հարցն է, որովհետև այդ ցեղասպանության նահատակների ժառանգները գտնվում են Սփյուռքում եւ այդտեղ Սփյուռքը ձևավորվել է ցեղասպանության հետևանքներով եւ սա կարևորագույն հարց է նաեւ Սփյուռքի համար եւ Հայաստանի կառավարությունը, պետությունը չի կարող միայն ցեղասպանության հարցը իր օրակարգի կարևորագույն համարի թե չէ դա շատ սխալ քաղաքականություն է իմ կարծիքով որովհետև գիտեք ինչ կա ես հասկանում եմ իրենք ներկայացնում են դա որ այս պահին գնում է Թուրքիայի հետ բանակցություններ եւ իրենք փորձում են այդպիսի մի մթնոլորտ ստեղծեն բայց բոլորիս պարզ է որ սա Թուրքիայի նախապայմաններից է որ ինչպես նախապայմաններից է որ Հայաստանը Ադրբեջանը պետք է իր հարցերը լուծի խաղաղության պայմանագիրը նաև ցեղասպանության հարցը նախապայմաններից մեկն է եւ Հայաստանի իշխանությունները կարծում են որ այսպիսի զիջումներով իրանք կարող են այդ հարցերը լուծել բայց դա չարաշար սխալվում են ես գիտեք Թուրքիան տասնամյակներ Հայաստանին նախապայման դրել է որ այն ժամանակ Արցախը հայկական պետություն էր եւ Արցախի անկախ հանրապետությունն էր եւ Հայաստանին նախապայման էին որ մեկ շրջան երկու շրջան հանձնենք եւ մենք սահմանները կբացենք այսօր այս այն Արցախը հայաթափված է եւ ամբողջությամբ Ադրբեջանի տիրապետության տակ է սահմանը բացում են ոչ եւ այս նախապայմանները անverջ լինելու են չեն բավարարվելու եւ իրենք նորանոր նախապայմաններ են ներկայացնելու ես նորից կրկնում եմ հայոց ցեղասպանության ճանաչումը դա ոչ թե միայն սիմվոլիկ խորհրդարաշական մի հարց է սա Հայաստանի հանրապետության ռազմավարական կարևոր նշանակությունը իր անվտանգային համակարգի համար սա պետք է գիտակցեն սա հենց Հայաստանի պետության համար կարևոր նշանակություն է որ Թուրքիայի նման Թուրքիայի վրա ճնշումը գործադրելով այսինքն ոչ թե միայն Հայաստանը ճնշում գործադրում այդ միջազգային ճանաչման գործընթացով տարբեր պետությունների կողմից այդ պահվում է օրակարգում եւ Թուրքիան այդ ունենք այդ օրինակը որ մինչև 18 թվական չուներ այդ ազդեցությունը այս տարածաշրջանում եւ Հայաստանը իր քաղաքականությամբ 18 թվականից հետո Թուրքիան կարողացավ ներգրավել այս տարածաշրջանում եւ իր թուրք-ադրբեջանական տանդեմով այդ Ղարաբաղի նաեւ այդ 44-օրյա պատերազմը որտեղ ունեցավ Թուրքիայի մասնակցությունը այդտեղ եւ հիմա դա շատ վտանգավոր երևույթ է եւ դա պետք է գիտակցեն բոլորը։ Եթե նորից հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, դարձյալ նման հարց կտայիք։ Ինձ թվում է իրեն հարց տալ արդեն անիմաստ է, որովհետեւ ինձ համար Նիկոլ Փաշինյանի հետ կապված այս բոլոր հարցերը շատ պարզ են եւ կարծում եմ բոլորի համար պարզ են ինչ քաղաքականություն են ավարում եւ բայց ես չեմ ցանկանում Հայաստանի երկին քաղաքականության մեջ մտնել բայց ես խոսում եմ որպես Սփյուռքի ներկայացուցիչ կարևորագույն այդ հիմնահարցերը որ Սփյուռքին է վերաբերում այդ տեսանկյունից եմ ես ներկայացնում սա ամբողջը նաեւ իհարկե Հայաստանի պետության համար որովհետեւ Հայաստանը մեր բոլորիս հայրենիքն է եւ մենք պետք է շատ զգուշավոր եւ ճալուր լինենք այս հարցում։ Նշում եք, որ ցեղասպանության արդյունքում է Սփյուռքը ձևավորվել։ Նիկոլ Փաշինյանը Շվեյցարիայում
նման հայտարարություն արես կասկածի տակ դնելով ցեղասպանությունը այն երկրում, որը արդեն ընդունել է ցեղասպանությունը եւ քրեորեն դատապարտելի է դա։ Ինչու այդտեղ նստածները որևէ կերպ չարձագանքեցին կամ հետագայում ինչ որ բան չձեռնարկեցին Նիկոլ Փաշինյանի դեմ։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, շատ աբսուրդային մի իրավիճակ է, որ Շվեյցարիան այդ օրենք ունի ընդունված, նաև Հայաստան ունի այդ օրենքը, քրեորեն պատժվում է դա եւ ինձ համար շատ զարմանալի է, այո, դուք այնտեղ ներկա գտնվողների այսինքն մենք գիտեք ինչ կա, մենք տեղյակ չենք ինչ այնտեղ տեղ ունեցել, ովքեր են խոսել, նայեք նախկինում, երբ որ Փաշինյանը Սփյուռքում տարբեր համայնքի ներկայացուցիչներ հանդիպում էր, այդ ամբողջ հանդիպումը տեսագրվում էր եւ նաեւ ներկայացում էին։ Նաեւ իմ թե Մյունխենում իմ հայտնի այդ հարցը Փաշինյանին եւ նաեւ Բերլինում ամբողջությամբ կար համացանցում եւ մարդ տեսնում էին ով ինչ հարցեր էր տալիս, ինչ այդ հարցը ինչպես էր պատասխանում Փաշինյանը, Ցյուրիխում միայն կա Փաշինյանի խոսքերը։ Այնտեղ գտնվողների թե իրանք առարկել են, թե դրան քննադատել են, ես չեմ կարող, չգիտենք, մենք տեղյակ չենք ինչ են խոսել, բայց բոլոր դեպքերում իհարկե դա շատ ցավալի մի իրավիճակ է մեզ բոլորիս համար եւ շատ տխուր, ասեմ, որ Սփյուռքի մեջ կարող է Հայաստանի Հանրապետության վարչապետը գա եւ ժխտողական եւ ուրացման այդպիսի հայտարարություն անի։ Նայեք, գիտեք, ես մի կարևոր բան այդ հարցադրումը եւ այդ հայտարարությունը Փաշինյանի մենք պետք է ողջենք ինչու եւ ինչպես է տեղի ունեցել ցեղասպանությունը, դա տասնամյակներ եղել է թուրքական պետության նարատիվները, թեզերը, հասկանում եք, նա մեկը մեկին կրկնում է այդ նարատիվները, այդ թեզերը ժխտողական քաղաքականության, պատկերացնում եք, սա ես իմ վագերազում չէի կարող տեսնել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը թուրքական պետության նարատիվները, թեզերը օգտագործի։ Սա շատ մեծ հարված է իրոք հայոց ցեղասպանության ճանաչման համար, եւ սա գիտեք, սա նոր բան չէ, այդպիսի որոշ մոտ 2 տարի առաջ չեմ, այդպիսի խոսակցություն եղավ, կարծեմ Անդրանիկ Քոչարյանն էր պատգամավոր, որ հայտարարեց մենք պետքա պարզենք այդ նահատակների անուն ազգանունները, նույնպես Թուրքիայի պետության կողմից անառադվում, ասեք ովքեր են դրանք, ազգանուններ ներկայացրեք, հասկանում ենք մենք մտնում ենք այդ ծուղակի մեջ, որը Թուրքիան մարդիկ կան կարող է եղել միամիտորեն չգիտեմ, բայց շատերը պետք է ընդհանրապես քաղաքական գործիչը եւ հատկապես բարձրագույն բարձր աստիճան ունեցող, այսինքն ղեկավարները կամ կառավարության ներկայացուցիչները պատկերացնեն ինչի մեջ են մտնում եւ ինչ հայտարարություն են անում, որովհետեւ դա հետո ապագայում շատ մեծ դժվարությամբ մենք պետք է հաղթարենք Թուրքիայի հետ այդ հարցերում, այդ քննարկման հարցերը, որովհետև գալու է այդ բանը, որ Թուրքիայի հետ պետք է նստենք այդ հարցերը քննարկենք, սա ուղղակի աբսուրդային իրավիճակ է։ Պարոն Լուկյան, ապրիլի 23-ին ջահերով երթի ժամանակ մասնակիցները երթի այրեցին ավանդական կարծես դարձած է Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշները եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը դատապարտեց այդ քայլը։ Երբևէ կմտածեիք, որ Հայաստանի ղեկավարը կարող է դատապարտել թշնամի երկրի դրոշը այրելու քայլը։ Սա էլ այո, գիտեք, արդեն գիտեք այնպեսի շատ բաներ են տեղի ունեցել այս վերջի 7 տարվա ընթացքում, որ ես արդեն դադարել եմ զարմանալ, անկեղծ ասեմ, որովհետև նայեք մենք հիմա խոսում ենք այսպիսի հարցեր շատ այսպիսի հարցեր որ կարևոր են նաև, բայց նայեք մենք Արցախ ամբողջությամբ հայաթափվեց, մենք սա ընդունեցինք ի գիտություն, շատ ոնց որ մի մատանի կորցրեցինք կամ այսինքն գիտեք ինչ կա, ես հետևում եմ Հայաստանում 50 դրամի համար տրանսպորտի թանկացման համար ժողովուրդը ոտի է կանգնում, այսպես պայքարում, որ կարևոր է նաև սոցիալական հարցերը շատ կարևոր է, բայց մենք կորցրեցինք մեր երկրորդ պետությունը, մեր աշկի առջև եւ սա մենք ընդունեցինք այսպես շատ նորմալ, մի քիչ բողոքեցինք, մի քիչ լացեցինք, մի քիչ տխրեցինք, բայց սա շատ այդ նկատի ունեմ զարմանալու տեսանկյունից որ արդեն դադարել եմ զարմանալ հատկապես այդ դրոշների այրմուլուտ կապված գիտեք ինչ կա դրա մասին յուրաքանչյուրը կարող է կարծիք ունենալ բայց բարձր մակարդակով այդ հայտարարությունը այդպես անել այսինքն մեր թշնամի պետության այդպես պաշտպանելով դա
Գիտեք, ես չտեսա Հայաստանի պետության իշխանությունների կողմից, երբ որ Թուրքիայի կամ Ադրբեջանի ազգայնականների կողմից ինչպիսի դեպքեր են լինում եւ ավելի եռագույնով այդ տեսաժապավենը կա, հայտնի, որ կան եռագույնով հային փաթաթված գնդակահարում են։ Դրա մասին չեն խոսում, բայց ուղղակի արելու մասին այդպես հայտարարություններ Ինչի մասին է դա վկայում։ Դա վկայում է, որ մենք այդ զիջողական քաղաքականությունը, թե իբրև մենք փորձում ենք, ինձ դժվար է սա բացատրել, հասկանու, անկեղծ է, շատ դժվար է սա բացատրել, ես փորձում եմ հասկանամ իրանց ինչ նկատառումներով, ինչ մոտիվներ ունեն այս ամբողջ իրականացը իբրև Թուրքիայի հետ ավելի հաջողանալու, որ մենք ձեր հետ փորձում ենք բարեկամական կապեր, սահմաններ բացել, դիվանագիտական հարաբերություններ եւ փորձում են սանով ինչպես լավամարդ դուրս գալ, չգիտեմ, չեմ կարող, անկեղծ չեմ կարող ասել, սա ինձ դժվար է սրա մասին խոսել, որովհետեւ սա իմ համար, գիտեք, ինչ ավելի լռեն չխոսեն։ Ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանը Մյունխենում էր եւ կարծես կեղծ հայտարարություն էին տարածել, որ հանդիպել է հայ համայնքի հետ, որը դուք հերքեցիք։ Ինչի մասին է սա խոսում, ինչ խնդիր է փորձում լուծել Նիկոլ Փաշինյանը նման շոու կազմակերպելով, արդյոք փորձում է ցույց տալ, որ Սփյուռքը իրեն աջակցում է։ Այո, մենք դա հայտարարեցինք, որ պաշտոնապես հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպում չի տեղի ունեցել, այնտեղ ներկա են գտնվել որոշ համայնքի անդամներ, բայց կարևորագույն կառույցները, կազմակերպությունները ներկա չեն գտնվել հանդիպման, ինչպես միշտ նախկինում է եղել։ Այսինքն ոչ Գերմանիայից կենտրոնական խորհուրդը ներկա եղել, ոչ առաջտանի ներկայացուցիչները ներկա գտնվել, տարբեր կարևորագույն Հայաստան հիմնադրամի ներկայացուցիչը կամ հայ-գերմանական իրավաբանների միությունը, ես կարող եմ գիտեք կարող եմ անվերջ այսպես ներկա չեն գտնվել հանդիպմանը։ Եվ ես դա նշել էի, ուրեմն իր էջում կառավարության էջում նա նշել էր, որ հանդիպում տեղի ունեցել է մի խումբ հայրենակիցների հետ։ Դա մտնում է դա նորմալ էր, բայց Facebook-յան էջի մեջ նա նշել էր հայ համայնքի ներկայացուցիչների հետ, այսինքն այնտեղ հայ համայնքի այնտեղ շատ անձանց դեմքեր կային, որ ընդհանրապես չէ ճանաչում ես, բայց դրա մասին մենք հայտարարություն արել ենք եւ դրա մասին բազմիցս խոսել ենք եւ դուք շատ ճիշտ նշեցիք, սա երևի մտնում է այդ շոու բանի մեջ է մտնում, որ ներկայացման թատերական բեմականացում, որ կա եւ ինչպես, բայց դա իրականություն չի համապատասխանում։ Դուք նշեցիք, որ դեսպանատան հետ Գերմանա-հայոց կենտրոնական խորհրդի վարչությունը այլևս չի համագործակցում։ Պատճառը Նիկոլ Փաշինյանի ցեղասպանության մասին հայտարարությունն էր։ Այո, դա նշեցի եւ մեր հայտարարության մեջ կա նաեւ նամակ ունենք պաշտոնապես, որ հղել ենք թե դեսպանին, թե նաեւ Փաշինյանին եւ դրա մասին մենք ասել ենք եւ հայտարարությամբ հանդես ենք եկել։ Այո, դա եղել պատճառը, որ մեր համագործակցությունը այս պայն այս ցեղասպանության այդ միջոցառումների կազմակերպչական աշխատանքների մեջ մենք իր դեսպան հետ չենք համագործակցում եւ նշել ենք, որ այո, պատճառը Փաշինյանի հայտարարությունն է։ Պարոն Լուկյան, Արցախահայության խնդիրները ոչ միայն մնում են արդիական անլուծելի այս պահին, նաև կարծես թե այս իշխանությունը ատելություն է գերերացնում Արցախահայերի նկատմամբ, ձեր գնահատմամբ ինչու։ Սա իրոք անթույլատրելի է, մենք խոսում ենք մեր եղբայրների մասին, հիմա կարող ենք խոսենք Արցախահայության մասին, հետո կգապակ խոսենք Սյունիքի հայերի մասին, սա պառակտման մի փորձ է, որը շատ ավելի սարսափելի է եւ դա մեծ աղետի կարող է բերել, դա անթույլատրելի է, ուղղակի դա գիտեք, սրա մասին ուղղակի խոսել, բացատրել, պատասխանել, արդեն ես գտնում եմ աբսուրդի ժանրի մեջ է մտնում, որ հայը պետք է պաշտպանի Արցախահայությանը, մենք տեսնում ենք Ադրբեջանի իշխանությունների կողմից տասնամյակներ ատելությունը Արցախահայության նկատմամբ, Արցախի նկատմամբ, եւ հիմա նույնը տեսնում ենք Հայաստանի կողմից եւ նաեւ թե կուսակցությունների, թե քաղաքական գործիչների, նաև մարդկանց կողմից, որ դա գիտեք, սա ապշելու բան է, ոնց կարող է հայի մասին այդպես խոսել եւ ընդհանրապես պետք է բոլորը հասկանան, որ նայեք, ոչ թե Հայաստանն էր, Հայաստանի Հանրապետությունն էր անվտանգային երաշխիքը
Արցախի համար, այ Արցախն էր Հայաստանի պետության երաշխիքներ այդ անվտանգային այդ գոտին, որ ստեղծված էր, այդ բերդը, որ ստեղծված էր Հայաստանի պետության անվտանգային գոտին էր։ Նայեք հիմա մենք Արցախը կորցնելով նաև այդ թեզերը որ կային չէ, Արցախը հանձնենք, լավ ապրենք, Արցախ հանձնենք խաղաղություն, հանձնեցիք, լավ եք ապրում։ Հանձնեցիք խաղաղություն եկավ, խաղաղություն չկա, մենք այդ հանձնումից հետո մենք ունեցանք այդ Սյունիքի դեպքերը, Տավուշի դեպքերը, Ջերմուկի այդ մեծ սուվերեն տարածքի կորուստը, խաղաղություն չկա եւ գիտեք ադրբեջանցիների հետ այդպիսի զիջումներով, միայն զիջումներով խաղաղության չես կարող հաստատել։ Իհարկե դա չի նշանակում որ մենք պետք է պատերազմ հայտարենք, պատերազմենք, բայց կան միջոցներ, թե դիվանագիտական եւ ասկա եւ սա նաեւ կարելի է նրանից որ իհարկե պարտված երկրի վարչապետի հետ դա այլ նաեւ աբսուրդը որ պարտված երկրի վարչապետը բանակցում է հաղթանակած երկրի նախագահի հետ սա նաեւ բարեհոգեբանական նաեւ այսպես մի բան կա այստեղ սա ուղղակի գիտեք ինչ կա եթե դա էլ է սարսափելի որ մարդկանց վախեցնում ժամանակին ադրբեջանցիներն էին վախեցնում պատերազմով եւ այսօր ես տեսնում եմ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներն են վախեցնում հայ հասարակությանը պատերազմով եթե մենք սա չանենք պատերազմ կլինի եթե սա չանենք պատերազմ կլինի հայտնի այդ գիրանցում տեղ ունեցած եւ Փաշինյանը ժողովրդի հետ հանդիպման ժամանակ ասեց եթե չանենք մեկ շաբաթի չհանձնենք այդ գյուղերը մեկ շաբաթից պատերազմ կլինի սա շատ վտանգավոր բան է գիտեք եթե Ադրբեջանը ցանկանա պատերազմ ցանկանար նա շուտվանից կաներ նա այս բան չէր կարող պատերազմ անել որովհետեւ պատերազմ անելու համար նաև կոնսենսուս պետք է լինի գերտերությունների կողմից կան այդ աշխարհակական այս իրավիճակում պատերազմի վտանգ միշտ կա բայց այս բան չկա եթե լիներ այդ մի փոքրիկ հնարավորություն այդ Ադրբեջաններ պատերազմը նա շուտ է սկսել ուղղակի սա ինքը լավ գտել այդ թույլ կողմը եւ հիմա առանց պատերազմի այդ զիջումները կորզում է Հայաստանի Հանրապետության կողմից իշխանությունների կողմից թե այդ սահմանազատումը թե նաև տարբեր խաղաղության պայմանագրի հետ կապված բոլորը այսինքն միայն Հայաստանը զիջում նայեք դա ոչ թե միայն ես եմ ասում կամ տարբեր քաղաքական գործիչները դա նշեց Գերմանիայի արտաքին գործերի նախարարը որ մենք ողջունում ենք Հայաստանի խիզախ զիջումները այսինքն դա նշվում է որ Հայաստանը միայն զիջում դա պարզ է Այսինքն Հայաստանի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ տերորի է ենթարկում հայ ժողովրդին հենց այդ եթե չհանձնենք պատերազմ կլինի Ես փաստերն եմ համադրում դնում եմ արդեն թող դա արդեն ժողովուրդը Հայաստան Հանրապետության քաղաքացին ինքը որոշի ով ինչ է անում բայց ես ուղղակի փաստերն եմ դնում մի կողքի թող արդեն եզրակացությունը ժողովուրդը դա անի Պարոն Լուլուկյան, եւ այսպես ամփոփելով զրույցը, ինչ քայլեր պետք է անենք Արցախահայության վերադարձի իրավունքը պահելու համար եւ հավատում եք, որ Արցախահայությունը մի օր կվերադառնա Արցախ։ Ուրեմն, ինչպես ցեղասպանության հարցում, նաեւ Արցախահայության վերադարձի հարցը նույնպես պետք է օրակարգում լինի։ Ես հիմա իհարկե հասկանում եմ պատկերացնում այս պահին ռեալ չէ դա այս վերադարձը բայց նաև բանակցության սեղանին սա պետքա լինի թեման պետքա լինի եւ սրա մասին նաև սա մի քաղաքականության մեջ մի թել է որ պետք է օգտագործենք մենք օրակարգում դա պետք է պահպանվի ինչպես Հայաստան պետք է ասի նույն այս հարցը կա նաև գիտեք զարմանալի է խաղաղության պայմանագրի մեջ կարևորագույն հարցերը անվտանգային եւ խաղաղության, որը պետք է մոտեցնել, հարցերը քննարկված չեն եւ ընդհանրապես այդ կետերը չկան։ Դա միջազգային հանրություն դրա մասին խոսում է, գերտերությունները խոսում են դրա մասին, որ այստեղ տեղ ունեցե էթնիկ զտում, հայաթափում, մեր կարծիքով նաեւ ցեղասպանությունը տեղ ունեցե, դա իհարկե շատ պետք է կարողանանք նաև միջազգային դատարաններում այդ հարցը բարձրացնել այստեղ էլ մի հատ ուրիշ խնդիր ունենք որ Հայաստանի այդ խաղաղության պայմանագրի մեջ կետը մտած մենք բոլոր մեր հայցերը պետք է հետ վերցնենք նաև սա մենք ունենք Գերմանիայում հայ գերմանական իրավաբանների միություն որ իրանք պայքարում են այս հարցում իրանք համար սա շատ հայտարարություններ արեցին, որ ինչ է կատարվում, որ հասկանում եք սա ապագայի միտված մի գործիքակազմ է մեր ձեռքից վերցնում, որը հենց շատ կարևորական գործիքակազմ է սա։ Եվ
միջազգային հանրությունը այս հարցը պահում է օրակարգում, սրա մասին խոսում է, բոլորը խոսում են, սփյուռքը խոսում են, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունը սրա մասին չեն խոսում։ Մենք չենք խոսում այս բան ինքնորոշման իրավունքի մասին, առավելևս Արցախի անկախության մասին, խոսք գնում է միայն օրակարգում պահվի Արցախայության վերադարձի մասին, որը դա ՄԱԿ-ի կոնվենցիայի մեջ է մտնում տարբեր պայմանագրերով միջազգային, որ դա իրավունքն է, մարդու իրավունքի մեջ է մտնում դա, չէ՞։ Սրա մասին ուղղակի խոսել է պետք, օրակարգում պահպանել կգա, գիտեք, աշխարհակաղակական իրավիճակը արագորեն փոխվում է, չգիտենք մենք վաղ ինչ կլինի, մենք պետք է ուշադիր հետևենք եւ այդ աշխարհակաղակական փոփոխությունից նաեւ մենք մեր քայլերը իրականացնենք։ Իմ կարծիքով կա այդ հնարավորությունը, իհարկե ես մի բան ասեմ, ով է ասում, որ Արցախը մի անգամ կարող ենք ազատագրել։ Իհարկե այս պահին դա ապագայի միտված բան է, ռեալ չէ, բայց արեք խոսենք ռեալ բաների մասին, քայլ առ քայլ, որը կարևոր է, որը կարող ենք իրականացնել այս պահին, եւ դա Արցախայության իրավունքի մասին պետք է խոսվի եւ օրակարգում պահպանվի։ Բայց այս իշխանությունների հետ դա հնարավոր է, այս իշխանությունների օրակ։ Ես չեմ տեսնում դա, իրանց կողմից այդ քայլերը չեմ տեսնում, որ կարևորագույն քայլեր են, ես նշեցի հայոց ցեղասպանության ճանաչումը, դա ինչ կարևոր նշանակություն է ռազմավարական նշանակությունի Հայաստանի անվտանգային համակարգում։ Ձեզ նշում եմ Արցախայության հարցը ինչ կարևորագույն հարցեր են։ Նայեք, այսպիսի հարցեր են, որը դա պետության, գիտեք ինչ կա, որ սրա մասին ես չպետք է խոսեմ, այսինքն եթե ընտրվում ես որպես իշխանության ներկայացուցիչ, դուք պետք է գիտակցեք, հասկանաք, որովհետև դուք ներկայացնում եք իշխանությունը, ներկայացնում եք ժողովուրդը եւ ժողովրդի այս անվտանգության մասին խոսելով, միայն խոսելով չէ, դա քայլերը պետք է արվեն գրագետ ձևով, դիվանագիտական ձևով, գրագետ ձևով պետք է արվեն։ Այդ քայլերը ես չեմ տեսնում։ Որտեղ հենց Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքն է սխալ եղել, պետք է ավելի վաղ հայտնել, որ Արցախը Ադրբեջանին կազմում է պատկանում, ինչի մասին է խոսքը այդ դեպքում, ինչ կարելի է սպասել։ Դա սա արդեն, գիտեք, դա էլ գալիս է նրանից, որոնց պետք է շատերը մոռանում են ամեն ինչպես եղավ, նա սկզբում հայտարարեց, որ մեզ մեր միջազգային աշխարհակենտրոն միջազգային պարտներները մեզ խնդրում են, պահանջում են, որ մեր նշաձողը իջացնենք Արցախի հարցում, չէ՞։ Ինքնորոշման իրավունքից իջացրեցինք նշաձողը Արցախայության իրավունքների մասին։ Եվ դա այդ կոնտեքստի մեջ է մտնում, եւ նա դուրս գալով եւ մտնելով այդ եվրոպական հարթակի մեջ Միշելի միջնորդությամբ Պրագայում հայտարարեց, որ Արցախը դա ադրբեջանական տարածք է, ով պաշտոնապես ճանաչեց, կարծելով, որ դրանով նա ինքը Հայաստան, Ադրբեջանը ճանաչի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, բայց դա տեղի չունեցավ։ Փաշինյանը բազմիցս քառակուսի մետրերով դա ներկայացրեց, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում եք Ալիևի կողմից, դուք լսել եք դա։ Մեկ անգամ լսել եք, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը կիլոմետր քառակուսիով։ Չի, դες բան չկա, չի ասել։ Եվ սա այդ նշաձողի չասնելով, սա հետևանքն են եւ այսինքն այդ կոնցեպտն էլ տեղի չունեցավ այդ հաջողությամբ։ Ես Մյունխենում այդ հարցը իրան տվեցի, որ այսինքն ձեր ցախողների մեջ մտնում է նաեւ այս կոնցեպտը, նշեցի, որ դուք եք պատասխանատու 44-րդ պատերազմի հետ կապված պարտված վարչապետ, հետո դուք գնահատվեցիք, որ դա նոնսենս է, եւ հետո դուք ամենակարևորը իրենց նախընտրական ծրագրում, նաև կառավարության ծրագրում նրանք ներառել էին, որ Արցախի ինքնորոշման իրավունքը, Շուշիո դեօկուպացիան եւ այս ամբողջ ասում են ժողովրդին ներկայացել են մի ծրագրով եւ հիմա ընդհանրապես իրականացում են ամբողջովին ուրիշ ծրագիր։ Սա ժողովրդավարության մեջ դա, այսինքն նորմալ ժողովրդավարական պետությունների մեջ կառավարությունը պետք է հրաժարական տա, դա ընդունված է, եթե դու այդ ծրագրում ներկայացնում ես, սա մանր բաների մասին չենք խոսում, կարևորագույն հարցերն է, սա ինքնորոշման իրավունքի Արցախի հետ կապված, նաև ցեղասպանության հետ կապված, նաև ինչ բոլորը նշված են, միջազգային ճանաչումը ցեղասպանության, Արցախի ինքնորոշման իրավունքը եւ այդ ամբողջությամբ հիմա իրանք իրականացում են լրիվ ուրիշ ծրագիր, որը դա անթույլատրելի է եւ եթե նորմալ իրանք շատ են նշում միշտ Եվրոպան որպես քաղաքակիրթ պետություն ժողովրդավարական այդ օրինակները այդպիսի բան լիներ Եվրոպայում անմիջապես հրաժարական կտային։ Ես մի անգամ նշել եմ, գիտեք,
Գերմանիայի պաշտպանության նախարարը անգամ սխալ էր դեկլարացիա ներկայացել ու աթիրով մասնավոր թռիչք էր իրականացվել։ Ուղղակի մասնատես սխալմունք էր եղել եւ դրա համար հրաժարական տվեց։ Հասկանում եք ինչ մեկ պրիմիտիվ բարձ բանի մասին։ Մենք խոսում ենք պետություն են կորցրել, երկիր են կորցրել, այսինքն կարողագույն ծրագրային դրույթների մասին ենք խոսում, որ չեն իրականացնում, ժողովրդին այդ մանդատով են գնաց։ Ես Մյունխենում Իրանը, որ ասի դուք այդ մանդատը չունեիք, դուք լեգիտիմ չեք, որպես վարչապետ դու դրա իրավունքը չունեիք։ Ես խոսում եմ ոչ թե գիտեք, որպես քաղաքական ինչ-որ քննադատելով, ես ասում եմ փաստ ենք արձանագրում, դրա իրավունքը չունեիք, դուք ժողովրդի քվեն ստացել եք այդ դրույթներով, այդ նախընտրական ծրագրերում նշված է եղել։ Սա անթույլատրելի է, այսինքն սա դա մանդատը չունեիք եւ լեգիտիմ չեք դուք։ Եվ պարոն Լուկյան, Գերմանահայոց կենտրոնական խորհուրդը ինչ որ քայլեր անում է արցախահայության իրավունքների պաշտպանության կամ դրանց մասին բարձրաձայնելու ուղղությամբ։ Նայեք, ուրեմն որտեղ Արցախը դեռ գոյություն ուներ, հանրապետությունը 23 թվականին Եվրոպայում տեղ ունեցավ աննախադեպ եվրոպահայության մեջ աննախադեպ մի գործընթաց տարբեր երկրների ներկայացուցիչների համայնքի ներկայացուցիչները կազմակերպությունը միավորվեցին եւ ստեղծվեց մի հարթակ, որը կոչվում էր European for Artsakh։ Եվ այդ հարթակը ստեղծվեց, որի մեջ մտնում են նաեւ Գերմանիան, Հոլանդիան, Ֆրանսիա, Հունաստանը, Կիպրոսը, Շվեդիան, եւ մենք փորձեց այդ ժամանակ փորձում ենք այդ շրջափակման ժամանակներ եւ շատ լուրջ աշխատանքներ կատարեցինք, նաեւ հանդիպումներ եղավ Միշելի կարևորագույն օգնական հետ իր ռանգից երկրորդ ներկայացուցիչներ հանդիպում ունեցանք Բրյուսելում, մեր նախագահում հանդիպում ունեցավ ներկայացուցիչներ այդ հարթակի ներկայացուցիչների հետ, մենք նամակներ տարբեր Եվրոմիությանը, Եվրոխորհրդարանին ղեցինք, նաև շատ մեծ հզոր ցույց կազմակերպեցինք Բրյուսելում, բոլոր, այսինքն Եվրոպայի տարբեր ծայրերից, Ֆրանսիայից, Հոլանդիայից, Գերմանիայից, Սփյուռքի համայնքի ներկայացուցիչները այդտեղ գտնվեցին եւ մեր բողոքի ձայնը պահանջեցին Եվրոպայությունը Արցախահայության իրավունքին պետք է պայքարի շրջափակմանը որ վերջ տրվի եւ այդ հարթակը դեռ գոյություն ունի ճիշտ է այսօր մենք հիմա Արցախը այս պայն չունենք հայաթափված է բայց այդ թեման կա ուղղակի պետք է հիմա մենք փորձենք հասկանանք քննարկում ենք մեր գործընկերների հետ համայն տարբեր եվրոպայերի հետ ինչ մարտա այս մարտահրավերը նոր մեր ռազմավարությունը պետք է նոր մշակենք, որ կարողանանք պայքարենք այդ ուղղությամբ։ Բայց դա կա մեր օրակարգում եւ պետք է հասկանանք իրավիճակը ամբողջովին վերլուծենք եւ կարողանանք այդ հարցում պայքարել։ Բայց մեզ իրոք շատ դժվար է լինելու, որովհետեւ մենք այս հարցում միայնակ ենք, այսինքն Հայաստանի իշխանությունների կողմից չունենք աջակցություն այս հարցում։ Շնորհակալ եմ պարոն Լուկյան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։ Իմ հյուրն էր Գերմանահայոց կենտրոնական խորհրդի վարչության անդամ Սամվել Լուլուկյանը։ Կհանդիպենք։